Թեմա կա, որի հետ կապված ինձ։ Վարդան Հովացյան, բյուջեից գումարներ է ներդրվում Հայաստանի ֆինանսների նախարարությունը ավանդների իրականացրել 753 միլիարդ դրամի, 530 միլիարդ դրամի։ Այդտեղ դա ճշմարտություն է եւ արդյոք ինչքան արդեն դոկոսներ կան այդտեղ պատված, կամ ինչքան ինֆորմացիա է ծրագիրը իրականացրել։ Ես չգիտեմ ինչ ծրագրի մասն եք ասում։ Կարո՞ղ եք մի քիչ ավելի մանրամասնել, թե դուք ինչ ծրագիր նկատում եք։ Բյուջեից 530 միլիարդ դրամի ավանդ է դրվել բանկերում, Եվրոպական բանկի հետ նման պայմանագիր է կրվել ֆինանսների նախարարության կողմից։ Դուք մեր բյուջեի ծախսային մասի վերաբերյալ մոտավոր պատկերացում ունեք, կոնե։ Ձեր կարծիքով ինչքան է մեր բյուջեն տարեկան։ Որովհետև ձեր ասածը մոտավորապես երրորդ մասն է մեր բյուջեի։ Դուք ինչ ծրագրի մասն եք ասում, այսինքն բյուջեում կա մի ծրագիր, որը ամբողջ բյուջեի ծախսերի երրորդ մասն է։ Բյուջեով չնախատեսված ծախս չի արվել բյուջեից ընդհանրապես։ Ծախսը ավանդ է դրվել։ Որտեղ։ Պետական բյուջեի միջոցները պահվում են գանձապետական միասնական հաշվում, որը գտնվում է կենտրոնական բանկում։ Պարոն Ջրջուրյան, բյուջեի կազմը թե ամսարի շահագործումը ինչ փոքր չեմ չեմ կարողանում միաժամանակ լսել։ Ֆինանսական ինչպիսի աճ կամ ինչ զարգացումը կարող է լինել, ինչ տնտեսական ամսարի շահագործումը խոսում է տնտեսական ազդեցություն կարող է ունենալ, դրականաստեցություն ունենալ, այսինքն բյուջեի համար ինչ կտա դա, ասեն, եթե շահագործվի։ Ենթադրվում է, որ ցանկացած տնտեսավարում իր ազդեցությունը ունենում է թե տնտեսական աճի, թե համախառն ներքին արդյունքի իմաստով եւ թե հետեւաբար նաեւ բյուջեի եկամուտների իմաստով։ Հետեւաբար առանց բացառության որևէ տնտեսավարում ողջունելի է։ Չի շահագործել այդքան, պարոն Ջանյուղազյան, այդ պարագայում ինչ ռիսկեր ունենք ֆինանսական առումով, որովհետև այսինքն ինչպես է նախատեսված նրանց հարկերը եւ ամուտները, դրանք հաշվարկված են եւ դրանք չլինելու դեպքում ինչ ռիսկեր կան, այս մասով կարող եք ասել։ Պետական բյուջեի եկամուտների կանխատեսումը չի կատարվում առանձին վերցրած ըստ կազմակերպությունների։ Եկամուտների կանխատեսումը կատարվում է հիմք ընդունելով վիճակագրությունը եւ մակրո ցուցանիշները, եւ հետեւաբար առանձին վերցրած որևէ կազմակերպության ազդեցության վերաբերյալ դատողությունը տեղի չի, իսկ չափը ինչ չափով կարող ազդեցություն ունենալ, նույն այն չափով, ինչ չափով որ կունենա դրական ազդեցություն աշխատելու դեպքում, նույն չափով պակաս կլինի ազդեցությունը չաշխատի։ Բայց չվերահսկելի տնտեսական ռիսկեր, այսինքն չկա չշահագործվելու դեպքում։ Եթե նկատի ունեք բյուջեի կամ մակրո կանխատեսումներից շեղման ռիսկ կա թե ոչ, մեր կարծիքով ոչ։ Եթե հանգը չշահագործի, ինչ հարված կլինի տնտեսությանը, դուք կարող եք տարբերակել, թե չէ։ Պայմանը պետք է կատարվի Հայաստանի ասացին։ Այո, եկեք հարց հարցելի գնանք, այդ այդպես ինչ հարված կլինին շատ հնչեղ է, բայց ես քիչ առաջ ազդեցությունների մասն եմ խոսում, ինքը կունենա որոշակի ազդեցություն։ Այդ որոշակին չափելի չի։ Ես դրա համար ասացի, թե ինչպես ենք մենք կանխատեսումները անում, երբ որ խոսքը վերաբերում է պետական բյուջեի եկամուտների կանխատեսումներին, առանձնացված ըստ կազմակերպությունների կանխատեսում չի իրականացվում։ Հետևաբար առանձին վերցրած որևէ կազմակերպության աշխատել կամ չաշխատելու արդյունքում գնահատականը բացակայում է։ Իսկ ներողություն, իսկ ընդհանրապես դա որևէ տնտեսավարող սուբյեկտի աշխատել կամ չաշխատելը ունի ազդեցություն թե ոչ, իհարկե, այդ հարցին էլ քիչ առաջ անդրադարձանք, չի կարող չունենալ ազդեցություն, թե աշխատելը, թե չաշխատելը։ Աշխատելու դեպքում ամեն դրական տեղաշարժը իր հետևից դրական սպասումներա ձևավորում եւ հետեւաբար նաեւ պոտենցիալը ունի, եւ հակառակը չաշխատելու դեպքում բացական սպասումներ եւ հետեւաբար նաեւ ուղղակի ազդեցությունը չի այստեղ նաև միայն կարևոր, այլ նաև անուղղակի ոչ ամիջական ազդեցություն։ Անձամբ ինչ եք կարծում հանքի շահագործման վերաբերյալ։ Ես կարծում եմ, որ պետք է ապավինել մասնագետների փորձակրության արդյունքներին եւ առաջնորդվել դրան։ Եվ ինչպես ենք առաջնորդվում դրան։ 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 Ինչպես ենք առաջարկը այդ փորձակնության կարելի է մեկնաբանել եւ այլընտրանք ունի,
Ձեզ ենք հարցում։ Պարոն Ջանջուղազյան, մենք sense-ը դա։ Ինչ-որ միանշանակ է փորձել։ Մենք ճիշտ ենք։ Դուք կարծում եք, որ ես ֆունկցիոնալ պատասխանատվություն որպես այն առնումը, որը ներկայացնում եմ, ունեմ քաղաքական տալու։ Ներկայացնել եք տնտեսական ամբողջ շահը, այսինքն պարոն Ջանջուղազյան, զու տնտեսական, այսինքն տեսանկյունից պետք է դիտարկել տնտեսական շահի տեսանկյունից, թե նաև հաշվի առնել օրինակ բնապահպանները բարձրաձայնում են բազմաթիվ խնդիրների մասին, որ կարող են արդյունք։ Որևէ հարցի միակողմանի դիտարկումը իր մեջ ռիսկ է պարունակում։ Ցանկացած հարց չի կարող միակողմանի դիտարկվել, որտեղ միշտ որտեղ կա առավելություն, դրա կողքին կարող է լինել նաև թերություն։ Եվ պետք է կշռվի այդ ամեն ինչը եւ հավասարակ շռված որոշման գա։ Այսինքն համակողմանիորեն այդ հարցին պետք է դիտարկել, ոչ միայն այն տեսակետից, թե տնտեսական իմաստով, որտեղ եթե այդպես լիներ, տնտեսական շահավետությունը վաղուց որոշակիացված էր, այս ընթացակարգը եւ այս գործընթացը տեղի չեր ունենա։ Հետևաբար մտածումը այնպես ինչի է, ինչպես մենք բազմակողմանի դիտարկել ենք, նաև քաղաքացիներ դժգոհություններն են տեսնում։ Ինչ եք կարծում այդ առումով բազմակողմանի ինչի եզրակացել են։ Բոլորը իրավունք ունեն ազատորեն արտահայտել իրենց կարծիքը, այդ թվում նաև դժգոհ։ Ձեր եզրակացությունը։ Դուք երկրորդ անգամ եք այդ հարցը տալիս, կարծեմ, այլ ձևով եք այդ հարցը տալիս։ Ես ասացի, որ դուք հիմա հարցնում եք, ես ինչպեսի կարծիք ունեմ ֆունկցիոնալ տեսակետից։ Բազմակողմանի դիտարկել եք, ինչ եզրակացան եք եկել։ Երկրորդին եւ պարտավորությունն է մենակ դրաշրջանակում ունի, չէ՞։ Իսկ որոշումը, ներողություն, իսկ որոշումը, երբ որ կտայացի, դուք կտեսնեք, թե ես ինչպեսի վերաբերվում եմ եզրակացության տայացող որոշման մեջ ինչպեսի մասնակցություն։ Պարոն նախար, հասկանալի է, որ դժվար է պատասխանատվությունը վերցնել ձեզ վրա կառավարության, բայց ամեն դեպքում մենք ճիշտ ենք հասկացել, որ կառավարությունը հակված է հանքի շահագործելուն։ Ոչ մի դժվարություն չկա, երբ որ խոսքը վերաբերում է քո պատասխանատվությանը, առանձին վերցրած պաշտոնատար անձի պատասխանատվությանը կամ անձի պատասխանատվությանը, բացարձակ դժվարություն չկա, իսկ կառավարության պատասխանատվությունը կառավարությունն է իր վրա վերցնում։ Շատ լավ։ Հետևաբար երբ որ կվերցնի եւ որոշում կկայացնի, այդ որոշմանը դու բոլորդ կծանոթանաք եւ հասարակ։ Դու չգիտեք այդ որոշումը դեռ հստակ չի։ Ավելի շատ հակված է հանքը շահագործելու։ Որքան ինձ հայտնի է, կառավարությունը բավականին հրապարակային է գործում, եւ երբ որ որոշում է կայացնում, այդ որոշումը հայտնի է դառնում առաջինը ձեզ, հետո հանքը։ Մենք որոշման մեջ դուք որ դիր չեք ապապինում։ Երբ որ որոշված, երբ որ որոշված լինի, կարծում եմ դուք որ դիրքում եք կողմ, ահա, լավ, այդ հարցին կարծեմ թե արդեն բազմիցս արձագանքեցի տարբեր կողմերի։ Պետական պարտքի ինչ դինամիկա ունի այս բանը։ Պետական պարտքի դինամիկան այս թույլ է տալիս եզրակացնել, որ ռիսկերը կառավարվում են, որովհետև մենք չունենք չկանխատեսված կամ անսպասելի բացական փոփոխություն։ Մշտապես մենք ամեն ամիս ազգագիրը, որտեղ դուք բոլոր մանրամասներով կարողանում եք տեսնել, ինքը տարվա ընթացքում ունենում է եւ աճ, եւ նվազում, եւ արտաքին, եւ ներքին պարտքի մասով կարող է մի ամիս լինել աճի, մի ամիս նվազման միտում, բայց որպես կանոն պետական պարտքի վերաբերյալ դատողություն արվում է տարեկան արդյունքներով, որտեղ դա է թույլ տալիս գնահատել եւ դատողություն անել, թե պարտքի բեռը ինչպիսի զարգացում ունեցավ։ Ամեն դեպքում մեր կանխատեսմամբ մենք գտնվում ենք այն վիճակում, որ տարեկան մեր կանխատեսումները պարտքի զարգացման տեսակետից, որոնք նաեւ ամրագրված են հարկաբյուջետային կանոնների կիրառմամբ, թույլ են տալիս պարտքի բեռի չկառավարվող աճի մասին չխոսել։ Այն որ պարտքը անվանական արտահայտությամբ կաճի, ենթադրվում է, որ տեղի կունենա եւ մենք կտեսնենք դա։ Բայց այո, անվանական արտահայտությամբ պարտքը կաճի, բայց դա չի նշանակում, որ պարտք համախառ ներքին արդյունք հարաբերակցության աճ ենք մենք կանխատեսում, որտեղ եթե հիշում եք հարկաբյուջետային կանոնները հենց այն տրամաբանությունն ունեն, որ պետքա մենք ժամանակի ընթացքում նվազեցնենք պարտքը նա հարաբերակցությունը եւ փորձենք այն տեղավորել 50%-ից ներքև։ Այդպիսի ցուցանիշ ծրագրային չկա հարկը նա հարաբերակցության տարվա ընթացքի համար։ Տարվա վերջում, ինչպես արդեն ասացի, տարվա արդյունքներով մենք ձեր հետ միասին հնարություն կունենանք գնահատել։ Մենք պատրաստ ենք մեր։ Անշուշտ, ինչ կանխատեսում են եղել։
անշուշտ պատրաստ է եւ այդ ծանրության սպասումը ձևավորվելա կարծում եմ նրա արդյունքում, որ 2020 թվականին առաջին թողարկման եվրոպարտատոմսերի մարման տարին է, որը տեղի ունեցել 2013 թվականին։ Մի քիչ չափազանցված է մեր կարծիքով այդ գնահատականը, որ ծանրալինելու, որովհետև եվրոպարտատոմսերի վերաֆինանսավորման հնարավորություններ առկա են եւ մենք մեր կարծիքով դրանք կիրացնենք հաջողությամբ եւ ինքը 2020 թվականը շատ չի տարբերվի 2019-ից 18-ից Պարտքի բերրի տեսակետից, որտեղ մենք, ինչպես արդեն ասացի, հնարավորություն կունենանք մեր կարծիքով պատշաճ կերպով վերաֆինանսավորել հենց այդ բեռ առաջացնող ձեր գնահատմամբ ծանրություն առաջացնող եվրոպարտատոմսերը։ Բյուջեի կատարողականը 6 ամսվա արդյունքներ։ Ես որ գամ արդեն այդտեղ։ Չէ, կընկնի։ Ես նարդություն եմ ընտնելու, այո, բյուջեի կատարողականը կիսամյակի արդյունքներով հրապարակվել է, ենթադրում եմ դուք առիթ ունեցել եք ծանոթանալու, մենք ունենք հետևյալ պատկերը, եկամուտների ծրագրայինից ավելի կատարողական և ծախսերի ծրագրայինից պակաս կատարողական, այս է պատկերը, արդյունքում արձանագրվել է նաև հավելուրդ, առաջի կիսամյակի համար, երկրորդ կիսամյակում մեր կարծիքով արկան եկամուտների մասով կատարողականը կլինի այնպիսին, ինչպիսին, որ դուք բազմից առիթ ունեցել եք հայտարարությունների արդյունքում ծանոթանալու, իսկ ծախսերի մասով մեր կարծիքով մի քիչ ավելի կբարելավի, այսինքն ծրագրայինից դեպի ներքև շեղումը մի քիչ ավելի կնվազի։ Դրանք բազմաթիվ են պատճառները, այսինքն չկա մեկ միասնական կամ մեկ ընդհանուր նկարագրություն, կախված ծախսի կամ միջոցառման տեսակից, մեկը պայմանավորված է թեր համալրվածությամբ, օրինակ վարձատրվող անձանց, մյուսը մասնակիցների բացասկալությամբ կամ ընդհանրապես չկայանալու հանգամանքով, մեկ ուրիշը կարիքը վերանայելու եւ այլն, այսինքն բազմաթիվ պատճառներ կան։ Եվ հետևաբար մեկ ընդհանուր նկարագրությամբ իրանց հնարավոր չի ներկայացնել այդ պատճառները։ Դժվարանամ գնահատական տալ, որովհետև քիչ առաջ ես ասացի, որ ծախսերը կատարվում են նախատեսվածի շրջանակում և այն ընթացակարգերով, որոնցով պետքա կատարվեն։ Հիմա դուք ինձանից ինչպիսի գնահատական եք ակնկալում, ես չեմ պատկերացնում, բայց որպես ձեր ասած հենց հարցի սկզբից, որպես ֆինանսների նախարարության ներկայացուցիչ, կարծում եմ, որ մեր նպատակը պետք է լինի ունենալ այդ ծախսերը իրականացված բոլոր կանոնները պահպանելով։ Եթե դրանք բոլոր կանոնները պահպանելով են իրականացված, ուրեմն ամեն ինչ նորմալ է եւ որևէ խնդիր չկա։ Իսկ խնդիրը նպատակն է, արժե՞ նման նպատակով 5 միլիոն դրամ տալ, որ գոլ լվանալու։ Թե չէ, հա կարող է ընդհանրակարգը պահպանել ամեն ինչ, այն որ արդեն դրանքն է բարեկամիանոց ֆիրմա։ Այո, գիտեք, այդ նպատակի հարցը քննարկվում այն ժամանակ, երբ որ նախատեսվում է այդ կամ այն ծախսը։ Երբ որ հիմա այդպիսի ծախս է նախատեսվել, այդպիսի գնման առարկա է նախատեսվել, դրանով հիմնավորվել է նպատակայնությունը։ Հիմա դուք ինձ հարցնում եք մի բան, որը անմիջականորեն չի վերաբերում ինձ, այսինքն հիմա ճիշտ է եղել, որ այդպիսի ծախս նախատեսվել է, թե ոչ։ Պետք է հարցնել այդ ծախսի պատասխանատու մարմին։ Որ ասում եք փողտվողը դուք եք, ես սկսում եմ անհանգստանալ, էլի, որտեվ փողը նախ տալիս է ազգային ժողովը օրենքը հաստատելուց։ Երկրորդ կառավարությունը, երբ որ հաստատում համամասնությունները եւ այդ գնման
գնումների պլանները։ Երրորդը կոնկրետ տվյալ պետական մարմինը, որը իրականացնում է այդ միջոցառումը, այդ ծախսը իրականացնողն է, այդ փողը տվողը։ Հետևաբար հիմա որ ասում եք, ես պիտի ուշադիր լինեմ, այդ ստացվում է, որ այն ամբողջ կառույցները, այս ընդհանրակարգերը որի հետ ես սկզբունքորեն համաձայն եմ։ Ո՞նց կներեք, որ ասում եք հիմնավորում են այդ նպատակը։ Այդ ցանկացած անհետետ բան միշտ էլ հիմնավորում գտնվում է։ 10 տարի նախորդ իշխանությունը աշխարհի անհետետությունները հիմնավորում են, եւ դրա համար կային պրոֆեսիոնալ մասնագետներ։ Հիմա ուզում եմ հասկանալ, սա ինչով են հիմնավորել։ Գիտեք, այդ հիմնավորումը չի կարող ճշգրտորեն որպես ապացույց, ինչպես մաթեմատիկայի հիմա կիրառվում, օգտագործվի։ Դա տվյալ ժամանակահատվածում փոխզիջում է ազգային ժողովի կառավարության քաղաքական ուժերի միջև, որով ինքը հենց դառնում է բյուջեի մաս։ Հիմա ասում եք ինչով են հիմնավորել, այդ ինչով հիմնավորելը քննարկվում է բյուջետային գործընթացի շրջանակում։ Ըստ ձեզ արդեն մյուս տարի էլ քորքերը նվանան ազգային ժողովի։ Կա ձեր նախարարությունը, եթե կասեմ այդ նախաձեռնի, օրինակ ֆինանսների նախարարությունը նախաձեռնի նման միջոցառում, Գորգեի լվացման միջոցառում մյուս տարի։ Ես անձամբ այնտեղ շատ չեմ մասնակցում ֆինանսների նախարարության աշխատակազմում տեղի ունեցող կազմակերպչական հարցերին, բայց որքան ինձ հայտնի է, մեր նախարարության շենքի գորգերն են երբեմն մաքրվում էլի, թե ինչպես է կազմակերպվում, դրա համար սկզբից ասացի էլի, դրա համար սկզբից ասացի, որ ես շատ չեմ մասնակցում, բայց եթե դա ձեզ շատ հետաքրքիր է, դա կարծեմ առանձին ծախս որպես նախատեսված չի, դա ընդհանուր մաքրման ծառայություն է։ Մենք դեռ խոսքը ձեր ազգանալու մասով, թե անհրաժեշտ տոնի շրջանակում է եղել վարթավարի օրենքը։ Դուք համարում եք, որ այդ հարցի ճիշտ հասցեատերը ես եմ։ Այո, որովհետև երբ որ ձեզ ուղարկում էին այդ նախագիծը փող տալու, դուք ի՞նչ մտածեցիք, որ դա էլ լավ դիտարկում էր, որ ի վերջո եմ քաղաքացի, բայց հիմա որպես քաղաքացի չեք դուք ինձ կտանքների ենթարկում, չէ՞։ Վերջին կտանքը, պարոն Ջանջուղազյան, որպես նախարար խոստացել է արդեն բոլորի անունից, վերջինն ասա։ Իմ ասա, գործընկերներ, պարոն Ջանջուղազյան, վերջին կտանքը, երբ որ ձեզ ուղարկում էին այդ նախագիծը, որ 4.900.000 դրամ տակ այդ գորգ լվալու ակցիային, փարթին, փողոցը փակելով, ի՞նչ էիք մտածում, որ դուք ստորագրում եք այդ նախագիծը, որ այո տվեք։ Ես չեմ մտաբերում, որ ես առանձնացված այդպես մտածած լինեմ կոնկրետ այդ հարցի վերաբերյալ, այնպես որ չեմ կարող ձեր հարցին պատասխանել, թե ինչ էի մտածում։ Չէ, որովհետև այդ տպավորությունը կարծում եմ այնքան էլ տեղին չի, որ ամեն առանձին վերցրած ծախսը բյուջեի մոտավորապես 1 տրիլիոն 688 միլիարդ դրամ ծախսա նախատեսված։ Գնման առարկաները հազարավորներն են։ Գնման առարկաները հազարավոր դե 1 տրիլիոն 688 միլիարդի մեջ ձեր կարծիքով 5 միլիոն դրամը մանրատ է, մեծ է։ Մանրած էս համար։ Ինձ համար չէ, բյուջեի համար։ Իմ համար շատ մեծ է, բայց բյուջեի համար բավականին մեծ է մի դրամը նույնիսկ, եթե դուք ուզում եք, որպեսզի իմ խոսքին չեմ հակասում ձեզ, եմ ես ասացի 1 տրիլիոն 688 միլիարդի մեջ 5 միլիոն ամենանշանակալին չի, բայց մեծ ու փոքրի տեսակետից մի դրամն էլ հաշիվ է, որտեվ ամեն մի դրամի դիմաց ենթադրում եմ, որ պետք է առավելագույն արդյունք փորձել ստանալ։ Դուք նորից պիտի այդ որ բոլոր առանձին վերցրած ծախսերի մասին պետք է մտածեմ, որովհետև եթե ես հանկարծ որոշեմ մտածել, այս տարի այդ ծախսը տեղի չի ունենա։ Մյուս տարի էլ տեղի չի ունենա։ Չէ, դա մտածումը անդացակարգը։ Ես հասկանում եմ, որ դուք ուզում եք, որ ես միշտ մտածեմ, ես միշտ էլ փորձում եմ մտածել, բայց անդացակարգերն են աշխատում։ Եվ համակարգերը, ոչ թե առանձին վերցրած անձը նստած պիտի որոշի, սա լավ է, սա վատ է, սա ճիշտ է, սա սխալ է։ Ես այդ մոտեցման հետ համաձայն չեմ, ճիշտ ասած։ Ձեր գերատեսչությունը, եւ երբ որ ինչ-որ փող հատկացնելու հարցում դուք պարտադիր ենք պայքարում եք ինչ-որ շամենվումայի համար, դա դիրքորոշում է, այսինքն բանավեճի մեջ մտածում եք, չէ՞, ասեմ։ Մտածում եմ, այո։